Կատարվել է հետո վերջնականում հարամարտական հակամարտությունը նորից լարվում է եւ շատերից անգամ կարելի է ապրիլյան պատերազմը եւ բոլորին պարզ է դառնում որ եթե այս տենդենսները շարունակվեն այս հակամարտությունը կարող է դառնալ միջազգային քաղաքականության կարևորագույն խնդիրներից մեկը Առավելևս, որ այն առնչվում է ոչ միայն հայերի և ադրբեջանցիների շահերին, այլ առնչվում է նաև գերտերությունների շահերին, չգիտեմ, Ռուսաստանին, Միացյալ Նահանգներին, Եվրոպական Միությանը, չգիտեմ, Չինաստանի, նաև տարածաշրջանային գերտերությունների, Թուրքիայի, Իրանի շահերին. Բոլորը հասկանում են, թե այս հակամարտությունը զարգանում է, դա շատ վտանգավոր է, ընդհանրապես համաշխարհային անվտանգության համար։ Եվ ոչ ոք չի ուզում, որ Լիբիայի, Սիրիայի և Իսլամական պետության հետ կապված տերորիզմի խնդիրների հետ միասին նաև այս շարքում լինի Ղարաբաղյան պատերազմ։ Եվ ուստի միջազգային հանրությունը հիմա վճռական քայլեր է ձեռնարկում կարգավորման նպատակով։ Ես առնում եմ, որ ողջունեմ բարձր մակարդակով, հարգոս նախարարների մակարդակով Մոգերինին որոշակի դերակատարություն ունեցավ։ Պաստորեն ջանքեր են կատարվում քաղաք կարգավորման ուղղությամբ։ Կարծում եմ, որ պրոցեսը այո փոխկապակցված է և խոսքը դնում է առաջին էտապին զինապատրաստի ամրապնդման, մշտադիտարկման, ընդլայնման և ընդհանուր առմամբ այդ վստահության միջոցառումների մասին։ Եվ երկրորդ էտապին ըստ երևույթին նաև և ակնարկական հայտարարությունների մեջ խոսելու են նաև ընդհանուր առմամբ հակամարտության կարգավորման մասին։ Հիմա ես առաջարկում եմ բոլոր հայտարարություններին վերաբերվում որպես քարոշչություն։ Մենք կտեսնենք և գնահատական մեր կտանք գործընթացին այն բանից հետո, երբ որ տեսնենք այդ հայտարարություններից ինչն է դառնում իրողությունը։ Ընդհանրապես որևէ նման գործընթացի արդյունքների մասին կարելի է դատել միայն արդյունքներով, ոչ թե հռչակված կամ հայտարարված դրույթներով։ Այսինքն խոսքը վերաբերում է Վիետնամի վստահության մեխանիզմներին։ Պարոն Զուրաբյան, այդ վստահության մեխանիզմներին Ադրբեջանը առաջանքը չի, հա, որ դրժում է խոսքը։ Այդ ինչ վստահությամբ են երաշխիքներով է։ Ես չեմ կարծում, որ որևէ հակամարտության մեջ ընդհանրապես կարելի է գտնել վերջնական և անհերքելի երաշխիքներ։ Անգամ եթե տեսականորեն համարենք, որ իրագործվի այդ հարչակված պլանը և մշտադիտարկում հաստատվի, ֆիքսվեն կողմերի խախտումները, հասցեագրվեն խախտողին, ընդհանրապես ընդլայնվի ԵԱԿ-ի այդ առաքելությունը ռազմաճակատում, միևնույն է դրանք առանձին, թեև լավ երաշխիք կարող են ծառայեն, կանխարգելիչ երաշխիք հակամարտության թեժացման դեմ, բայց չեն կարող միջևերջ կանխել դա, որովհետև հակամարտության պատճառները շատ ավելի խորքային են։ Ուստի և բնական է, որ միջազգային համայնությունը փնտրում է և զինադադարի ամրապնդման և ընդհանրապես խաղաղ կարգավորման լուծումները։ Եվ դրա մասին էլ հենց հայտարարել է, որ ըստեղության մեկը լուսից չեն անջատում։ Հիմա այս գործընթացներն են գնում, նորից եմ ասում, եկեք գուշակություններով չզբաղվենք, քարոշչությանը այդքան լուրջ չվերաբերվենք, այլ մտածենք, այլ հետևենք իրավիճակին, մոտակա շաբաթներին, ամիսներին կերևա այս պրոցեսը ուր է տանում։ Պարոն Զուրաբյան, ապրիլյան հայ ազգային կոնգրեսի գործը այս հարցում, մենք, քանի որ խոսքը գնում է ըստեղության ռազմական ճգնաժամի կարգավորման մասին, մեր այս պահին մենք խնդիրը տեսնում ենք նրանում, որ ուժեղացնենք
կոնկրետ այս հարցում պետական իշխանության հնարավորությունը եւ ռազմաճակատի պաշտպանության հարցում եւ բանակցություն ունեն ուժեղ դիքի ու հնարավորություն։